Գյորջյան Կասկադ 60 ամիս փուլային վճարում բազմաթիվ առավելություններ։ Ինչ անել, որ այս անգամ հավաքական ընդդիմությունը հաջողի եւ չկրկնվի 2021-ի սցենարն օրինակ։ Ես բազմիցս եմ հայտարարել, որ ընդդիմադիր ազգային ուժերի ղեկավարները պետք է մի կողմ թողնեն իրենց անձնական համակրանքներն ու հակակրանքները, մի կողմ թողեն իրենց արտաքին քաղաքական կողմնորոշումները լուսամետ կամ արևմտամետ, մի կողմ թողնեն իրենց ապագա պաշտոնի հավակնությունները, համախմբվեն, ձևավորեն հզոր մի քաղաքական միավորում, դաշինք, եւ մինչեւ այս տարվա գարնան վերջը պետք է ոտքի անել մեր ժողովրդին ու կազմակերպել աննազանդություն գործող ապազգային թրքամետ իշխանությունների։ Ընտրություններով չեք հավատում իշխանափոխություն։ Ընտրություններով էլ հնարավոր, բայց լավագույն տարբերակը Նիկոլը փողոցով եկել է, փողոցով էլ պետք է գնա։ Ուրեմն մինչեւ այս տարվա գարնան վերջը ամբողջ Հայաստանով մեկ հարկավոր է ոտքի անել մեր ժողովրդին եւ կազմակերպել աննազանդություն գործող ապազգային թրքամետ վարչախմբին։ Պետք է պարտադրել Նիկոլ Փաշինյանի եւ իր կառավարության հերոսումն ու գործող ազգային ժողովի լուծարումը։ Կար ժամկետի համար ձևավորել ժամանակավոր անցումային կառավարություն, որը կնախապատրաստի եւ կկազմակերպի ազգային ժողովի արդար օրինական ընտրություններ։ Բնականաբար մենք ակնկալում ենք, որ իշխանության եկած նոր իշխանություն ձևավորող ազգային իշխանությունները իրականացնել են մեր ժողովրդի նպատակներն հետապնդող, մեր ազգային պետական շահերից բխող արտաքին եւ ներքին քաղաքականություն։ Հայաստանում հաստատվելու է օրենքի գերակայություն, իրական արդարադատություն, սոցիալական արդարություն եւ քաղաքացիների իրավահավասարություն։ Ազատ են արձակվելու Նիկոլ Փաշինյանի հրանգով եւ քաղաքական պատվերով ուրեմն ապօրինաբար կալանավորված մեր բոլոր հայրենակիցները։ Իսկ Նիկոլը եւ նրա թիմակից ու գաղափարակից պաշտոնյաները պետք է ենթարկվեն Հայաստանի օրենսդրությամբ սահմանված կարգով դատական պատասխանատվության։ Նիկոլ Փաշինյանն ասում է, որ նախկիններին, նաեւ այն ուժերին, որոնք քաղաքական հայտ են ներկայացրելու մասնակցելու ընտրություններին, հունիսի 7-ին ժողովուրդը քաղաքական աղբանությունն է տվել։ Նիկոլը չարաչար սխալվում է, Նիկոլը հոգեխանգարմունքի մեջ է իշխանությունը կորցնելու վախից։ Նիկոլը հայտարարում է, որ եթե քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը չունեցավ սահմանադրական մեծամասնություն, ապա լինելու է սեպտեմբերին պատերազմ։ Որևէ քաղաքական ուժ, ովքեր որ հայտ են ներկայացրել մասնակցելու Հայաստանի ազգային ժողովի ընտրություններին, որևէ քաղաքական ուժ կամ դաշինք չի հայտարարել, որ իշխանության գալու դեպքում հրահրելու է պատերազմ։ Մենք պատերազմ չենք ուզում։ Մեզ ժամանակ է պետք պատերազմ սկսելու, պատերազմ Արցախն ազատագրելու համար։ Դրա համար պետք է նոր իշխանություն ձևավորվի, ազգային իշխանություն, որը իրականացնի ճիշտ դիվանագիտություն, մենք կարգավորենք մեր հարաբերությունները ներարտակին գործընկերների հետ եւ տարիներ հետո նրանց ռազմաքաղաքական աջակցությամբ հզորացնելով մեր բանակը ազատագրելու ենք Արցախը, մեր հայրենիքի բռնազավթած մեր տարածքը։ Ազատագրելու Արցախը պատերազմով։ Այո, պատերազմով։ Այլ կերպ հնարավոր չի։ Ես ասում եմ հիմա չէ։ Երբ որ մենք ձևավորենք ազգային իշխանություն, մեր ասացի ճիշտ դիվանագիտության միջոցով մեր արտաքին ռազմաքաղաքական գործընկերների հետ կբարելավենք հարաբերությունները, կզորացնենք մեր բանակը եւ կազատագրենք Արցախը։ Իսկ ընդհանուր ընդդիմության կոնսոլիդացիայի պայն տեսնում եք միավորում, կան միավորումներ, ըստ սոցիոլոգիական հարցումների, ուրեմն ազգային ժողովում խմբակցություններ են ունենալու քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը, ուժեղ Հայաստան դաշինքը, արդեն դաշինք է, որովհետև մի 7-8 ուժեր միացել են եւ հայոց աշխարհազոր ռազմաքաղաքական միավորումը, որի ղեկավարը ես եմ, հայտարարել են, որ աջակցելու ենք ուժեղ Հայաստան կուսակցությանը, կանցնի պատգամավորական խմբակցություն, հավանաբար կունենա նաեւ Ռոբերտ Քոչարյանի ղեկավարած Հայաստան դաշինքը եւ Գագիկ Ծառուկյանի ղեկավարած ուրեմն դաշինքը։ Այդ 4-ը հավանաբար կանցնեն կունենան ազգային ժողովում խմբակցություններ։ Եթե համաձայնվեն 3-ը այնտեղ միանան, բնականաբար կունենան մեծամասնություն եւ Սամվել Կարապետյանին կարող են ընտրել վարչապետ։ Նիկոլեն Կանթատ հայտարարում են Գյումրի երկրորդ չի լինել, լինելու է Գյումրի երկրորդ։ Լինելու է այդ ուրեմն տարբերակը, իսկ ամենալավագույն տարբերակը, որ մինչև այս տարվա գարնան վերջը մեր ժողովրդին ամբողջ Հայաստանով մեկ ոտքի անենք, կազմակերպենք աննազանդություն գործող ապազգային թրքամետ իշխանություններին, պարտադրենք Նիկոլի ու իր կառավարության հեռացումը եւ գործող ազգային ժողովի լուծարումը։ Կարճ ժամկետի համար հարկ կլինի ձևավորել ժամանակավոր կառավարություն, որը
կնախապատրաստի եւ կկազմակերպի ազգային ժողովի արդար օրինական նորընթերցում։ Մտավախություն չկա, որ վաղաշաբաթ 1-ին կբախվեք, ոչ թե գումարի 2։ Ոչ, ես ուզում եմ մեր ժողովրդին հուսադրել, որևէ իշխանություն հավերժ չի եւ ինչպես ազգային հերոս Մովսես Գորգիսյանն է ժամանակին հայտարարել. «Կեցե այն Հայաստանը, որ վաղն է գալու»։